Միայն սադաստեր, միայն վորաժանի, բայց Ղազախից դուրս Ռուսաստան խոբան գնացած ընտանիք չկա, թե չէ։ Ղազախը հիմա 10 հատ սենյակից կապես 3-ը չկա։ Շատ լավ, ես ողջունում ենք այդ բացականներին հետ պիտի բերենք։ Եթե մենք ուզենանք։ Այո, դա մեր բարդականությունն է։ Մեր ծրագրը ձեր առջև, հիմա ես պիտի չգարտամ, դուք կգարտակ, որտեղ համաձայն եք, ասեք համաձայն եմ քվի արդու, որտեղ համաձայն չեք, ձեր քվեն ուրիշին գտաք, բայց կարևոր է, որ փետրվար 18-ին դուք մասնակցեք ազատ, մասնակցեք բարի և արժանապատի, ձեր օրենքի համապատասխան, որտեղ այս անգամ դուք արդեն զգում ենք, որ մի փոքր փոփոխություն կա ժողովրդի ոգու մեջ, զգում ենք, որ այս անգամ եթե շատ ուզենանք և գործենք այդ օրը, կարող է Ղազախը, աշտարակը և մեր երկիրը փոխվի։ Դրա համար ձեզ բարի ընտրություն։ Թող աշխատատեղ լինի, թող նորմալ աշխատավարձ լինի և այս փակված դռները թող բացվեն մի օր նորից։ Հաջողություն ձեզ, ամենայն բարի։ Հաջողություն։ Մենք գնալու ենք ստեղից 100%-ով։ Ոչ մի դեռ չեն գնալու, պիտի փոխենք։ Մեր ձեռքում է, բարի ընտրություն ձեզ։ Հաջողություն ձեզ։ Լավ մնացեք։ Ինչի՞ մեջ է գնացեք, կենտրոնը գնացեք։ Հա, բայց այս յուղի կենտրոն չի։